առաջ դուրը փակում ես, ասում ես ռադդ քաշի։ Սիրելի կնոջ զանգին, մի դեպքում կարող է չպատասխանի, եթե ինքը մեռել է։ Ես մստեղ գինի ա ուզում արդեն էլի, եւ ինչքան սերապաթոլոգիկ լինի հայհոյանքը, այնքան իրանք ավելի ոգևորվում են։ Այդ տեսակը ինձ համար ժեխ է։ Սպասի դու ինձ մի համբուրի, ես հիմա պտի նստեմ Facebook-ում հայհոյանք գրեմ։ Մեջը հաստատ գումար կա, եթե մի բան մեջ գումար կա, ուրեմն բաժանեցին կնոջը։ Դրով եղել էի ես եւ Քիմ Քարդաշյանը, թութութու փետ չկա ստեղ, ալա հաշվեք սա փետը։ Դրանով փորձում եմ բաժանեմ, որպեսզի տիրեն։ Բաժանիր, որ տիրես, լույսը վարիր։ Դիտեք այս կիրակի ժամը 21-ին երկրի եթերում։ Հաղորդման գլխավոր հովանավոր Argo Realty ընկերություն։Argo Realty, ձեր վստահության չափանիշը։